Հաջորդ կարգավորումը էլեկտրական տենի կարգավորումն է, ուրեմն կա 3 ռեժիմ, առաջինը ըստ օրվա ժամերի, ինչպես ջրի լիցքավորմանն էր, երկրորդ ռեժիմը հաստատուն ջրի ջերմաստիճանի պահպանման ռեժիմն է եւ երրորդը ձեռքով միացնելու եւ անջատելու, որը գործում է 1 անգամ։ Փորձենք առաջին կարգավորումը, էլեկտրական տենի կարգավորումը ըստ օրվա ժամերի եւ ջերմաստիճանի։ Կրկին սեղմում ենք սեթը, անցնում ենք ժամի կարգավորումը, անցնում ենք ջրի կարգավորումները, լիցքավորման։ Էկրանին եկավ էլեկտրական տենի ժամով եւ ջերմաստիճանով կարգավորման ռեժիմը։ Սեղմում ենք սեթը, թարթում է ժամի նշանը, կարգավորում ենք ըստ մեր ցանկության, սեղմում ենք սեթը, կթարթի րոպեի նշանը, կարգավորում ենք ըստ մեր ցանկության, կրկին սեղմում ենք սեթը, թարթում է ջերմաստիճանի նշանը, կարգավորում ենք ըստ մեր ցանկության, սեղմում ենք սեթը եւ հաստատում ենք։ Եվ այսպես եւս 2 անգամ։ Փոխեցինք երկրորդ ռեժիմը, ժամ, րոպե, ջերմաստիճան, հաստատեցինք եւ երրորդը կրկին սեթով ժամ, րոպե, ջերմաստիճան, հաստատեցինք եւ ելք մենյուից